հնչում են բոլորիդ Երևանի քաղաքապետարանում։ Հունիսի 1-ը բոլորիս համար տոնական տրամադրության գեղեցիկ միջոցառումների օր է, բայց եւ այնպես հունիսի 1-ը նաեւ շատ մի կարևոր խորհուրդ ունի, որը որ մենք հաճախակի հենց հունիսի 1-ին ավելի ակտիվ սկսում ենք քննարկել, դա ձեր իրավունքների օրն է։ Քանի որ դուք մուտք եք գործում ավագ դպրոց եւ սա փաստացի հասուն կյանք մտնելու ավարտական ճանապարհն է, կարծում եմ մենք կարող ենք եւ պետք է զրուցենք այն կարևոր հարցերի շուրջ, որոնք ձևավորում են ձեր ներկան եւ ապագան։ Դժվար չի կռահել, թե ինչու են երեխաների իրավունքներն առանձնացվում ընդհանուր մարդու իրավունքներից, եւ ենթադրում եմ դուք էլ դպրոցում ունեցել եք նմանատիպ քննարկումներ ձեր դասատուների հետ, որովհետեւ այսօրվա երեխաները մեր վաղվա հասարակությունն են, վաղվա քաղաքական կյանքն են, եւ առհասարակ դուք եք որոշելու, թե մենք ինչպես ենք ապրելու ապագայում, եւ հետեւապես ինչքան զարգացած, ինչքան կրթված, ինչքան առողջ դուք լինեք, հենց այդքան էլ առողջ, զարգացած եւ կրթված միջավայրում մենք բոլորս միասին կապրենք։ Կրթությունը յուրաքանչյուր սերնդի հաջողության գրավականն է, եւ խոսքն ամենևին ուղղակի գիտելիքի պաշարի մասին չէ, եւ ակադեմիական կրթության եւ բարձրագույն կրթության մասին չէ, որոնց դերը ես չեմ ուզում նսեմացնել, վստահաբար դրանք իրենց տեղն ունեն, բայց կրթական ուղու հաջողության ցուցանիշը կլինի ձեր նպատակասլացությունը, ձեր խիզախությունը, նորն ընկալելու ձեր ունակությունը, ճկուն միտքը, եւ որ ամենակարևորն է առողջ քննադատությունը։ Այն մենք հայերս մի քիչ քննադատության նկատմամբ այնպես սուր ենք, էլի, բայց ես հուսով եմ, որ դուք առողջ քննադատությունը միշտ ճիշտ կընկալեք։ Եվ հիմնական նպատակը հենց կրթության դա է, զինել ձեզ այդ հմտություններով, որոնք անհրաժեշտ են լինելու նոր լավ առողջ միջավայր ձևավորելու համար։ Եվ մեր քաղաքում հիմա շատ փոփոխություններ են տեղի ունենում, մենք բոլորս փորձում ենք հիմնովին փոխել մեր բոլորիս վերաբերմունքը, մեր քաղաքին, մեր փողոցին եւ մեր տանը։ Սա էլ կրթական process է, որի միջով մենք բոլորս անցնում ենք, մենք նույնպես այս process-ում կրթվում ենք, բայց ակնկալիքները ձեզանից շատ ավելի շատ են լինելու ապագայում, քան որովհետեւ դուք ավելի համարձակ պետք է լինեք մեզանից, եւ միշտ հիշեք, յուրաքանչյուր նոր սերունդ նախորդ սերնդից ավելի ուժեղ է, ավելի կրթված է եւ ավելի լավն ու ավելի դրականը պետք է բերի։ Եվ հետեւապես ուզում եմ այս խոսքերով մեկնարկել Երևանի քաղաքապետարանի երեխաների համար խորագրով մեր ավականու նիստը, եւ 2023 թվականի հունիսի 1-ին Երևանի քաղաքապետարանը երեխաների համար նիստի աշխատանքներին այսօր մասնակցում են 65 աշակերտ, քվորում ունենք, նիստը հայտարարում եմ բացված։ Thank you.